Բարև իմ շացելի հերոստատի թողնես դուք դիտում եք առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարը այսօր մենք խոսել ենք բրոնխիտների մասին Գարնանային այս վիրուսների շրջանում բրոնխիտները անբաժան մասն են կազմում եւ հատկապես մանկահասակ երեխաների մոտ դրանք բավականին լայն տարածում ունեն մանկապարտեզներում դպրոցների նախնական տարական դասարաններում եւ այլն դրանց դեմ իհարկե պայքարող շատ դեղամիջոցներ կան բայց շատերը նախապատվությունը տալիս են առանց օրգանիզմը թունավորելու առանց տեղորայքային արգասիքների վնասելու օրգանիզմը բուժում անցկացնել Սարմով հրաշալի այլ ընտրանքի առաջարկում Aeroflex վերականգնողական կենտրոնը, հենց կենտրոնի տնորեն Արմինե Գրիգորյանն է այսօր խոսելու բրոնխիտի մասին։ Բարև Արմինե։ Բարև ձեզ։ Նախ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք եւ խոսելու ենք այս չափ տարածված, այս օրերին տարածված թեմայի մասին, որպես վիրուսի հետևանք ենք հիմա դիտում բրոնխիտը, թե հենց ինքնին առանձին տարածված խնդիր։ Տեսեք, այսօր այնքան շատ է վիրուսային ֆոնից հետո մնացորդային վիճակները, անգամ մարդիկ, ովքեր տարել են 2-3 տարի առաջ բրոնխիտային ֆոն, թեկուզ COVID-ի շրջանում, այսօր մի փոքր մրսելու հետևանքով կարող են նորից սրվել հենց այդ օջախը։ Բրոնխների այդ ճյուղավորումների, լորձաթաղանթների բորբոքումները եւ այնտեղ կուտակվող լորձը, որը արդեն վիրուսից հետո որոշակի ժամանակ անց կապվում է նաեւ բակտերիալ ֆոնի հետ, կարող է առաջացնել թարախային, կանաչագույն այդպիսի արտադրանք, բավականին լուրջ, եթե նստվածք է տալիս եւ երեխաները չեն կարողանում դուրս նետել կամ մեծերը, առաջանում է արդեն նոպայաձև հազեր եւ որը կարող է պահպանվել բավականին երկար ժամանակ։ Այսինքն սուր վիճակ անցնելուց հետո դեռ բավականին երկար դուք ունենում եք խնդիրներ։ Պրոբլեմը նրանում է, որ կարող է առաջանալ սուր նաև ալերգիկ ռեակցիայի միջոցով, զուգակցված եւ շատ հաճախ այստեղ ստիպված են լինում բժիշկները տալ հակաալերգիկներ, հակաբիոտիկներ, որովհետեւ սրված վիճակում միայն ինքնամաքրումը դժվարանում է օրգանիզմից։ Եվ առաջանում է ընդհանուր թուլություն։ Այսինքն ներողություն ընդհատելու համար, այսինքն առանց անտիբիոտիկների այս կարգի բուժումը գրեթե միշտ չեն կարողանում։ Այո, գրեթե միշտ սուր վիճակից հանել, եթե հատկապես ջերմությունը մի քանի օր պահպանվում է 38-ից բարձր, բնականաբար պետք է ստիպված մասնագետը նշանակի այդպիսի բուժման կուրս։ Բայց շատ հաճախ միայն 4-5 օր հակաբիոտիկները ընդունելը ցավոք չի վերացնում լրիվ այս խնդիրը։ Եվ մնում է այդ նստվածքային խորխարտադրությունը, լորձատալությունը բավականին երկար ժամանակ։ Օրինակ այսօր մարդիկ են դիմում, որ անընդհատ թվում է, թե հիվանդ չեն, բայց առավոտյան արթնանում են կամ խզոցներ ունեն բրոնխի շրջանում կամ հազ է առաջանում մի փոքր պարկած նստած դիրքից շարժվելուց եւ ամենավատը, որ բրոնխիտը կարող է լինել ինչպես սուր, այնպես էլ քրոնիկ եւ կարող է քրոնիկ վիճակում նույնիսկ բարձրանալ վերև, կոկորտ, քիթ, կանգային վիճակներ առաջանան, նաեւ քթից արտահոսքեր լինի բացի բրոնխայինը։ Կա նաեւ 4 տիպի, երբ ընդհանրապես այդ արտադրանքը չի էլ գալիս, բայց ավելի վատ գնալով կարող է ավելի բարդ աստիճանում վերածվել բրոնխիալ աստմաների։ Եվ աստմայի առաջացման պատճառ կարող է լինել ինչպես ինֆեկցիոն հարուցիչներից մնացորդային վիճակ, այնպես էլ ալերգիկ ռեակցիաները։ Արտաքին ինչ որ նյութերի, արտաքին դեղորայքի, փոշու, տիզերից եւ այլն, այսինքն շատ է խնդիր։ Այս դեպքում բրոնխիտը սպառնում է բոլորին, թե նրանք, ում մոտ բրոնխիալ աստմա կա կամ ինչ որ այս կարգի խնդիրները հաճախ են։ Բոլորին ցավոք, այսօր եթե նույնիսկ փոքրիկներին ենք դիտարկում, շատ-շատերի մոտ այդ թուլության, իմունիտետի հանգման ֆոնի ժամանակ կարող են լինել առաջին վիճակները դրան կոկորթային խնդիրներով զուգակցված, երբ անգինա է սկսվում, հետո դառնում է տոնզիլիտ, բայց հետո կարող է պահպանել արդեն այս գերձը երեխային կամ մեծահասակին եւ արդեն իջնի լորձաթաղանթ այդ ինֆեկցիոն ֆոնը եւ արտահայտվի բրոնխային ճյուղերի բորբոքումներով։ Ավելի բարդ, եթե արդեն թոքերն է ախտահարվում եւ գնում են թոքաբորբերի շրջան կամ այդ վիճակներ են սկսում։ Այդ առումով շնչուղիների վերականգնման ծրագրերը շատ-շատ կարեւոր են այս շրջանում, քանի որ այսօր համատարած բոլորը կամ գալիս են խորխարտադրության բողոքներով կամ հազով, գիշերը չեն կարողանում քնել, երեխաները չլավացած նորից կրկնվում է այդ հազը։ Գրիպը, քթից հոսքը, տաքությունը, ալերգիկ վիճակ, եթե վիրուս չեն հասկանում, քանի որ հիմա եւ նա կա, եւ նա կա, գարնանը ինչքան մոտենում ենք, այնքան ալերգիկ ռեակցիաներն են սրվում։ Ինչից է սկսում, երբ բրոնխիտի այսպես 4 հազով, բրոնխիալ աստմայով կամ խեղտող այսպիսի վիճակներով դիմում են ձեզ առաջին քայլը։ Առաջին հերթին ուզում ենք հասկանալ դա վիրուսային է թե ալերգիկ բնույթ է, այսինքն ալերգիկ ասվածն ունի իր տոքսիկացիոն միջավայրը, որը ավելի հաճախ կարող է
գրգռել այդ լորձաթաղանթները, ըստ որում ներքին վիճակ ասելով կարելի է շատ հաճախ նաև հայտնաբերել մակաբուծային ֆոն, օրինակ այսօր ապացուցված է, որ բրոնխիտները տանում են այն մարդիկ, ովքեր ունեն ճիճվային վիճակ, եւ երբեք չեն պատկերացնում, որ ասկարի դոզի տոքսոկարոզի հետևանքով կարող է բրոնխիտները սրվել։ Ինչպես է սա բացատրվում, որ այդ կլոր որդերի թրթուրային ձևերը սիրում են ախտահարել թոքերի փեշերը եւ նաեւ բարձրանալ բրոնխիայի ճյուղեր։ Եվ երբ որ այնտեղ միանում է արտաքինից վիրուսը կամ որևէ ներքին բակտերիալ լուսնկային հարուցիչ, կարող է առաջացնել հայտ գրգռվածությունը։ Անգամ այդ խորխարտադրության գույնից պարզ է լինում, թե որ հարուցիչն է միացել, որն է ավելի ագրեսիվ։ Այսինքն ուսումնասիրում եք նախ եւ առաջ այդ խորը։ Այո, ուսումնասիրում ենք, թե որտեղից է սկսվել եւ պատճառները։ Նաեւ կարող է այդ հազը լինել շատ հաճախ ստամոքսային խնդիրների հետ զուգակցված, կարող է լինել նյարդային ստրեսային ֆոնի հետ զուգակցված եւ մարդիկ դա համարեն բրոնխիտ, իսկն պետք է պարզես պատճառը եւ համապատասխան ուղղորդում տաս։ Անկամ սրտի պատճառով է հազ առաջանում, այնպես որ սա բավականին լուրջ ուսումնասիրության կարիք ունի։ Բացի հազից բրոնխիտի բնորոշ գծերն են նաեւ շատ դժվար շնչելը, այսպես խեղդվելու զգացողություն ունենալը, եւ քանի որ ձեր կենտրոնը մասնագիտացված է շնչառական վարժություններով, կարծում եմ սրանք այս դեպքում էֆեկտիվ կլինեն։ Այո, անպայման, որովհետև մենք երկար տարիներ, գիտեք, արդեն 18 տարի ինչ զբաղվում ենք շնչուղիների լորձաթաղանթների վերականգնմամբ, ռեֆլեքսի կարգավորմամբ շնչառական, եւ հենց այդ հարցը, որ մարդը սկսում է հիշել մեր մասին, երբ շունչը կտրվում է կամ դժվար է շնչում խզոցներով, դժվարանում է աստիճան բարձրանալ, հեվոցներ են սկսվում, սա այն հարցն է, որին միայն արդեն շունչը կտրելուց պետք է դիմեն, այլ զգան իրենք ունեն նախադրյալներ բրոնխիտի առաջացման, թե ոչ։ Հատկապես բոլորին որպես կանխարգելիչ մեխանիզմ ես միշտ խորհուրդ եմ տալիս կատարել շնչառական վարժություններ ճիշտ վինտիլյացիայի համար թոքերի եւ բրոնխների ճյուղերի։ Շնչողիները մաքրելու համար առաջին մեթոդը դրանք մեր կողմից տրվող տարբեր տեխնիկաներն են՝ թոքերը բացող, բրոնխները մաքրող, շնչարկելությունը վերացնող, որը ամենաառաջինն է, բայց իհարկե միայն շնչառականով սուր վիճակում կամ քրոնիկ չես կարող կարգավորել։ Դրա համար այսօր մենք օգտագործում ենք շատ հետաքրքիր ապարատային մեթոդներ, որոնք օգնում են տեղային արյան շրջանառության կարգավորմանը, այդ արտադրության հոսքին ջրիկացմանը, նաև տալիս ենք շատ կարևոր բնական միջոցներ ավշային համակարգի այդ լորձի մաքրման ներքին ճանապարհը կարգավորելու։ Այո, անդրադառնանք ապարատներին, ինչ ապարատներ է կիրառում այս դեպքում։ Սրանք ինֆրակարմիր սպայեր են կոչվում, որոնք հատուկ շնչառության միջոցով կարգավորվում է եւ ապարատը տեղադրվում է հատուկ կետերում ու կատարվում է շնչառություն այդ ընթացքում։ Դա բերում է, օգնում է հենց բրոնխների ճյուղերից արագ մաքրմանը եւ անցավ պրոցեսը ոչ ինվազիվ, շատ հաճելի, նաեւ սովորեցնում է այդ ընթացքում ինչպես ինքնուրույն դուրս գալ սպազմից, բրոնխիտային կլինի, ասթմատիկ կլինի այդ վիճակը, խզոցային թե ինչ, միևնույնն է կարողանում ես հանել։ Ընդհանրապես 10 օրյա, 14 օրյա կուրսեր են նշանակվում, կախված բրոնխիտ է թե ասթմատիկ ֆոն, նաև շնչուղիների կարգավորում եւ ավշային համակարգի մաքրում։ Իհարկե շատ հաճախ բրոնխային ճյուղերը նաև թիկունքի հետ են կապված, թոքերի ստորին հատվածում են տալիս տոքսիկացիան ֆոներ։ Այս դեպքում մենք աշխատում ենք նաև լիմֆոդրենաժային տեխնիկաներով, դրանք միկրոբիոէներգոսպայերն են, որոնք կարգավորում են հենց թոքերի կրծքավանդակի այդ սպազմերի վերացմանը։ Միջինում քանի օր է անհրաժեշտ այսպիսի պրոցեդուրաները սորիալում մար։ Իհարկե շատ դեպքեր կան, երբ մարդիկ ի վիճակի չեն ամենուր լինել կենտրոնում։ Ստիպված այդ դեպքում մենք նշանակում ենք տնային պայմաններում հերակա շնչառական վարժությունների կոմպլեքսներ հատուկ բրոնխիտների համար, մասնագետը իրենց հետ աշխատում է վիդեոկապով, տրվում են ներընդունման, բուսական, բնական հակաբիոտիկներին փոխարինող, որովհետև անդադար չի կարելի հակաբիոտիկ տալ եւ ոչնչացնել։ Այդ արգասիկները պետք է մաքրել։ Եվ դրա համար գոյությունի բավականին հետաքրքիր մեխանիզմ, անկամ եթե ջուրը քիչ են խմում, եթե սնունդը ճիշտ չեն օգտագործում, դա կարող է բերել բրոնխերի ճյուղավորման կուտակումների եւ կանգի։ Արմինե, այ եթե բրոնխիտները պարզապես թողնեն ինքնահոսի, ինքն իրեն այսպես լավանալու ակնկալիքով, ինչ տեղի կունենա, ինչպիսի հետևանք այն կարող է օրգանիզմի վրա թողնել։ Լավագույն դեպքում անընդհատ հենց մի փոքր մրսեք այդ օջախը իրեն կարծես արթնացնելու է եւ ցույց է տալու հազի ձևով խորխարտադրության մարդիկ կան, որոնք անդադար առավոտյան քնից արթնանալուց ունեն, ծխողները հատկապես ծխողների լորձաթաղանթային խնդիրներ են ունենում զուգակցված, բրոնխիտն էլ հետը սրում է դա։ Եվ իհարկե, եթե ավելի բարդ վիճակը թողնենք, շատ թույլ իմունիտետ, շատ թույլ շնչառություն եւ ավելի վատ, եթե դառնա արդեն բրոնխիալ ասթմա։
Այս դեպքում ստիպված են լինում նշանակել հորմոնալ պրեպարատներ, ինգալյատորներ, որոնք ցավոք ամբողջ կյանքում կախվածություն են տալիս, բայց այս դեպքում շատ կտրուկ, սխալ արտաշնչեր են կատարվում, այսինքն մարդը ոչ թե չի կարողանում շնչել, չի կարողանում նախ արտաշնչել, եւ դրանից կարճանում է շնչառության չափը, որից գալիս է լուրջ թթվածնային քաղց, եւ դուք ունենում եք հետևանքներ արդեն բավականին լուրջ այլ խնդիրների, սրտի անբավարարություն, գլխուղեղի սնուցման խնդիրներ, հետևանքները բավականին շատ են, եւ նաեւ նշենք այդ ձեր նշած բիո միկրո մերսումները, այդ սարքերը, որոնք օգնում են իսկապես ազատվել այս խնդրից, դրանք ցուցված են արդյոք մանկահասակ երեխաների համար, ֆոտոինֆրակարմիր այդպիսի սպա ծրագրերը ցանկացած տարիքից, 1 տարեկանից սկսած արդեն իսկ մենք կիրառում ենք, բայց արդեն մեծահասակների համար BioEnergoSpan 13 տարեկանից բարձր դեպքերում է ցուցված, շնչառական վարժությունները գրեթե 6-7 տարեկանից թույլատրվում են, փոքրիկների համար մի փոքր ավելի ճիշտ սննդային հավելումների, վիտամինների, իմունիտետի բարձրացման եւ ավշային համակարգի մաքրման կաթիլներ, սակայն այդպիսի ծրագրեր ենք նշանակում, քանի որ սա խիստ կարեւոր է, որպեսզի ամեն ինչ կարգավորվի տնային պայմաններում եւս եւ ծնողը հսկի հենց տնային պայմաններում։ Այո։ Նաեւ շատ հաճախ, քանի որ նշեցի, թույլ օղակ է լինում կոկորդային հատվածը եւ առաջին անգինաները, տոնզիլիտները, եթե արդեն կարծես պաշտպանական այս օջախը չի ասցնում աշխատել, նոր է իջնում բրոնխներ, մենք վերականգնում ենք պարտադիր իմունային համակարգը կոկորդի այդ հիգենա իրականացնելով։ Այնպես որ ընտրության մեթոդները բավականին շատ է եւ կարծում եմ ձեզ հետ միասին։ Այո, նաեւ ուտիճվակրության վերացումն է այստեղ կարեւոր հարց հանդիսանում, քանի որ նշեցի, դա եւս կարող է քրոնիկ բրոնխիտի պատճառ հանդիսանալ։ Բայց քանի որ այսօր մենք խոսում ենք այս օրերին տարածված բրոնխիտների մասին, կարծում հեռուստադիտողը ձեզ դիմելուն պես միասին կարող եք որոշել, թե որ մեթոդն է ավելի հարմար։ Նրան շնորհակալ եմ Արմինե, շնորհակալություն մեր հեռուստադիտողներին ուշադրության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, իդեիս կարոֆլեքսում շարունակվում են գարնանային ճկուն զեղչեր, այնպես որ եթե ունեք տարատեսակ խնդիրներ եւ դրանք չեք ցանկանում լուծել դեղորայքային կամ բարդ ինչ-որ մեթոդներով, իհարկե կանխարգելի չէ բուժական կամ կարգավորիչ մեթոդներ են ընկած Aeroflex-ի ծրագրերի հիմքում, կարող եք դիմել կենտրոն, իսկ բրոնխիտների դեպքում հենց շնչառական վարժությունները եւ այլ մերսումները տարատեսակ բավականին շատ են, մեթոդները դուք կարող եք հենց միասին Արմինե Գրիգորյանի հետ միասին ընտրել ձեզ ավելի նպատակահարմար տարբերակը։ Հաջորդիվ գիտեք որ էջն է, դիտեք այն եւ հետաքրքիր ինֆորմացիա քաղեք ձեզ համար, մենք կհանդիպենք։Հաճախակի սուրճ օգտագործող մարդիկ կարող են գլխացավ զգալ, եթե այդ ըմպելիքը ժամանակին չխմեն, եւ դա զարմանալի չէ, քանի որ կոֆեինն էլ իր տեսակի մեջ թմրամիջոց է։ Գիտնականները պարզել են, որ սուրճը նվազեցնում է վաղաժամ մահվան հավանականությունը։ Լավագույն տարբերակ նորական 3 բաժակ սուրճն է։ Ցանկալի չէ սոված ժամանակ սուրճ խմել։ Սուրճի ընդունումից հետո առաջացած ակտիվությունը 20-ից 30 րոպե հետո սկսում է նվազել։